Մաքրվում է Երևանյան լճի ջրամբարի ջրթող հատվածում կուտակված աղբը։ Մայրաքաղաքի ևս 6 փողոցների 7 չկարգավորվող հետիոտնային անցումներում տեղադրվել են հետիոտնային կանչի ռեժիմով աշխատող լուսացույցեր։ Երևանը Չինաստանի մայրաքաղաք գործընկեր Պեկինից ստացել է բժշկական պարագաներ։ Համավարակի կանխարգելման նպատակով Երևան է ուղարկվել 9000 դիմակ եւ 5000 բժշկական խալաթ։ Բժշկական պարագաները կփոխանցվեն քաղաքային բուժհաստատություններին։ Երևանի վարչական շրջաններում շարունակվում է ծաղիկների ու ծաղկող թփերի տնկման, ծառերի բուժման եւ խնամքի աշխատանքները։ Մայիսի 18-ից կվերականգնվի հասարակական տրանսպորտի աշխատանքը։ Պարետատունը հրապարակել է տրանսպորտից օգտվելու նոր կանոնները։ Քաղաքապետ Հայկ Մարությանն աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել վարչական շրջանների ղեկավարների մասնակցությամբ։ Քննարկվել է հաջորդ շաբաթ համայնքային ենթակայության մանկապարտեզները վերաբացելու եւ դրա հետ կապված որոշակի կանոնների եւ սահմանափակումների հարցը։ Պատշաճ նախապատրաստվելու նպատակով մանկապարտեզների աշխատանքները կվերսկսվեն մայիսի 20-ից։ Ամեն օր պարտադիր կախտահանվի մանկապարտեզների տարածքը ընդհանուր 305,000 քառակուսի մետր։ Քաղաքապետարանը մանկապարտեզների աշխատակիցների համար ձեռք կբերի պաշտպանիչ միջոցներ եւ հեռահար ջերմաչափեր։ Բարձր ռիսկային խմբում գտնվող մանկապարտեզների աշխատակիցները կարող են չներկայանալ աշխատանքի։ Համապատասխան տեղեկանք ներկայացնելու դեպքում նրանք կվճարվեն սովորականի նման։ Քաղաքապետը հորդորել է մանկապարտեզ բերել միայն այն երեխաներին, որոնց ծնողները աշխատանքի բերումով դրա անհրաժեշտությունն ունեն։ Այնուհանդերձ որևէ հրամայական արգելք հաճախման համար չկա, բացառությամբ ջերմող երեխաների։ Այնուամենայնիվ մենք ինչ էլ հիմա ասենք, ինչ էլ անենք, ոնց էլ անենք, սա ռիսկային գործողություն է։ Սա ռիսկային խմբերի ավելացում է։ Եվ մենք գոնե պետք է այդ երբ որ գնում ես ռիսկի, գոնե պետք է հասկանաս ինչու համար ես գնում։ Ինչն է քո նպատակը դրա։ Այդքան ռիսկի ես դիմում, որ ուղղակի մեկը կներեք, որ այսպես եմ ասում, որ հավես չունի այդ օրը երեխայով զբաղվելու բերի մանկապարտեզ երեխային, թե ծնողները, ովքեր պետք է գնան աշխատանքի եւ չեն կարողանում նրա պատճառով, որ այլ նայող չկա երեխային եւ չեն գնում աշխատանքի, գոնե իրենց հնարավորություն տանք, որպեսզի գնան աշխատանքի։ Այս պրակտիկան ամբողջ աշխարհում ընդունված պրակտիկա եւ առաջինը հենց բացվել են ամբողջ աշխարհում հենց տնտեսության համար մանկապարտեզները, որպեսզի թույլ տան աշխատող ծնողները գոնե կարողանան հաճախել գնալ աշխատանքի։ Մենք այստեղի բնակիչ չենք, ես մեզ շատ հարմար է, ոտքով գալիս եմ անցնում եմ, մինչև երեկոյան ժամը 5-6-ը, ամառները ժամը մինչև 8-ը լողանում ենք, շատ գեղեցիկ բան ունենք, չռիկա կոչվում։ Այս ճանապարհը իրոք շատ կարևոր է, այս կրճատում է շատ։ Անցնում ես տահաճ հոտ, կեղ, ձիբիլ, նույնիսկ ասենք չես կարողանում պահալինում անցնես։ Շատ մեծ ուրախություն է մեզ համար, որ գնանք։ Մենք ամենքս մեր համար պետք է մաքուր պահենք քաղաքը։ Դա ամենամեծ խնդիրն է։ Երևանը մեր տունն է։ Երևանը մեր Հայաստանի մայրաքաղաքն է։ Բոլորի սրտում է Երևանը։ Մաքուր պահես քաղաքը, որպեսզի ինքդ հաճույք զգաս մաքրությունից։ Երևանի քաղաքապետարանի պաշտոնական Երևան.am կայքը աշխարհում երրորդն է քաղաքային էլեկտրոնային կառավարման ցուցանիշներով։ Քաղաքային կայքերի միջազգային ուսումնասիրություններն իրականացվել են 2018-19 թվականներին Ամերիկայի հասարակական գործունեության ազգային կենտրոնի, նաև Բոստոնի, Մասաչուսեթսի և մի շարք այլ հեղինակավոր համալսարանների ու հետազոտական կենտրոնների կողմից։ Ուսումնասիրությունը հենված է քաղաքային կայքերի արդյունավետության ուսումնասիրության հիման վրա, որը իրականացվում է 5 ուղղություններով, մասնավորապես
գաղտնիություն եւ անվտանգություն, էլեկտրոնային ծառայություններ, կոնտենտ, այսինքն կայքում առկա տեղեկատվությունը եւ ինչը շատ կարեւոր է, փոխգործակցությունը բնակիչների հետ։ Երևան AM-ի թիմը ծրագրավորողներ, գրաֆիկ դիզայներներ վերջին 2 տարիներին անընդմեջ աշխատում էին ավելացնելու կայքի տեղեկատվության մատուցման հասանելիությունն ու էլեկտրոնային ծառայությունները։ Մշակվեցին նոր ծրագրեր, որոնք հատկապես այս օրերին առավել քան պահանջված են, այդ թվում մանկապարտեզներում առցանց հերթագրման համակարգը։ Բնակիչներին քաղաքի կառավարմանը մասնակից դարձնելու համար էլ ստեղծվեց ակտիվ քաղաքացի հարթակը։ Վերլուծական տվյալները ցույց են տալիս, որ ամենաշատ այցելությունների քանակ ապահովում են հենց առցանց դիմումների, դրանց ընթացքին հետևելու էջերը, ինչպես նաև տարբեր տեսակի տվյալների հարցումների եւ վճարման ծառայությունները։ Կայքում բարելավումներից հետո հասանելի են նաև ավագանու քվեարկության արդյունքները։ Իսկ ինտերակտիվ բյուջեի միջոցով համայնքի ծախսված ամեն մի դրամը միանգամից երևում է կայքում, ծրագիր, որ չունեն Շանհայի կամ Սինգապուրի նման քաղաքները։ Ի դեպ, ի տարբերություն այլ գերատեսչությունների, Երևանի ինտերակտիվ բյուջեին կարող եք ծանոթանալ նաև բջջային հեռախոսներով։ Հայաստանի Հանրապետության քաղաքականության լոբինգի մեջ մտնում է, որ ՏՏ ոլորտով Հայաստանը դառնա առաջատարը, դա մեր նպատակն է։ Երևանի բնակիչները շուտով ավելի քան 170 ծառայություն կկարողանան ստանալ էլեկտրոնային եղանակով Yerevan.am կայքով։ Առևտրային թույլտվություն է գովազդային, անշարժ գույքի օրինականացում, աճուրդ եւ այլն։ Գործը հիմնականում բաշխվում է մի քանի էտապի, սկզբում տեզ է գրվում, այսինքն իր ֆունկցիոնալը հիմնականում, հետո դիզայն, հետո արդեն ոնց որ բազային ծրագրավորում, բազային կազմում, դրա հիման վրա արդեն պրոյեկտը հիմքը դրվում է եւ սկսում ենք ավարտին հասցնել կամաց-կամաց։ Առաջիկայում կգործարկվի շինարարական թույլտվությունների առցանց քարտեզը։ Գործիքը տեղադրված կլինի Երևան AM կայքում, հենց առաջնամասում, տեսանելի վայրում, քաղաքացիները կարողանան մուտք գործել, ընտրել վարչական շրջանը, շինության տիպը եւ տեսնել, թե քաղաքում ինչ շինարարական աշխատանքներ են իրականացվում, որոնք օրինական են, տեսեք նշված է վարչական շրջանը, հասցեն կառուցապատողը, էսքիզը, թե ինչ տեսքի ունենալու ապագայում այդ շինությունը։ Երևանի քաղաքապետարանի թիմը շարունակում է հետամուտ լինել քաղաքացիների առաջարկներին, բարելավել էլեկտրոնային ծառայությունները, խնայելու բնակիչների ժամանակն ու նյարդերը։ Տեղադրվել է նոր LED լուսատուներ, որոնք ավելի խնայող են, նայեք, տեսեք, նորը եւ հինը, դիզայնով, տեսքով, սրանք ավելի նայվող են, լուսատվությունը լավ։ Մայրաքաղաքում շարունակվում է համալրվել էներգախնայող լուսատուներով լուսավորվող փողոցների ցանկը։ Աշխատանքներն արվում են Երևանի քաղաքապետարանի եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հայաստանյան գրասենյակի համատեղ քաղաքային կանաչ լուսավորություն ծրագրի շրջանակում տնտեսված միջոցների հաշվին։ Երևանում լուսավորության փոփոխությունը էներգախնայող լույսերով մենք դեռ մեր նախընտրական խոստումում էինք այդ հայտարարել դրա մասին, ամբողջ 2019 թվականի ընթացքում մեծ աշխատանք իրականացվեց, գույքագրումներ իրականացվեց, մեր միջազգային դոնոր կազմակերպության հետ, UNDP-ի հետ համատեղ ծրագիրեր տարբեր մշակվեցին, որը որ նախկինում եղել էին, նա ավելի կատարելագործվեց եւ մենք մեծ քանակությամբ էներգախնայող լուսատուներ ձեռք բերեցինք։ Երևանի համաչափ զարգացման նախընտրական խոստումն այսօր գործնական փուլ է տեղափոխվել։ 2020-ին ամբողջությամբ էներգախնայող LED լուսատուներով կլուսավորվեն
Դավթաշեն եւ Նուբարաշեն վարչական շրջանները։ Ծրագիրն ավարտական փուլում է։ Նախնական փուլում մենք Երևան քաղաքի բյուջեից 100 միլիոն դրամ էինք նախատեսել եւ հաջորդ 100 միլիոնը մենք պարտավորություն ունենք, որ կվճարենք էներգախնայողության հաշվին գալիք 5 տարիների ընթացքում։ Կարծում եմ մենք հետագայում նույնպես ՄԱԿ-ի հետ աշխատելով կարողանանք ամբողջ Երևանում փոփոխություն իրականացնել։ Քաղաքապետարանի համար դա լրացուցիչ բեռ չի, դա տնտեսումներ են, որոնք միանժամանակ եւ որակ են ստեղծում լուսավորության եւ տալիս են նաեւ այդ բոլոր առավելությունները էներգախնայողության գնահատելու եւ այդ էներգախնայողության մոտեցումները կիրառելու ոչ միայն լուսավորության, այլ նաեւ այլ մունիցիպալ ծառայություններում։ Այն ինչ որ դրվեց Նուբարաշենում եւ Դավթաշենում, եթե մենակ այդ հաշվի առնենք եւ հաշվի առնենք, որ ասենք թե միջինը օրական 4 ժամ կաշխատի կամ 5 ժամ կաշխատի համակարգը, տարեկան դա կբերի բազային գծի համեմատ մոտապես 20 միլիոն դրամի տնտեսում։ Ու պատկերացնում եք, որ հանգիստ 5 տարվա ընթացքում բոլոր ներդրումները կարող են իրենց գինը հանել։ Ծրագրի ծավալների նկատելի ավելացումը երկու կառույցների հաջողված համագործակցության ու նախագծի արդյունավետ իրականացման արդյունք է։ Փողոց առ փողոց կյանքի կոչվող ծրագիրն ընդլայնվեց ու քաղաքի երակներով տարածվեց, ապահովելով համալիր լուծումներ։ 15 թվականից սկսել ենք մենք համագործակցել, մինչև այս տարի, մինչև 5 տարվա ընթացքում մենք տեղադրել ենք քաղաքապետարանի հետ մոտավորապես 2400 լուսատու։ Իսկ այս նոր ծրագրով նույն քանակի լուսատու է տեղադրվելու միաժամանակ։ Մեր մեծ ծրագրի շրջանակներում արդեն 1800 լուսատու այս պայդրությամբ արդեն փոփոխվել է երկու վարչական շրջանում, սպասում ենք, որ նաև 700 լուսատու կգա եւ նախապատրաստում ենք նաև 800 լուսատուի փոփոխություն, որը կարծում ենք, որ մինչև տարվա վերջ այդ լուսատուները կլինեն եւ ընդհանուր առմամբ որպես նպատակ կարող ենք արձանագրել, որ տարվա վերջին, երբ որ ամփոփենք մեր 2020 թվականի կատարված աշխատանքները, ընդհանուր առմամբ կունենանք մոտ 5000 լուսատուի փոփոխություն։ Մենք փորձեցինք դնել այդ մշակույթը որակյալ լուսատու օգտագործելու, որտեվ ինքը թվացial շատ ավելի թանկ է, այն ինչ որ շուկայում այսօր վարակա է, բայց ինքը հաստատ համապատասխանում է իր գնին ու իր հուսալության հաշվին հանգիստ հանում է իր գինը։ Դա այն չի, որ դու կդնես ինչ-որ էժան լուսատու մի օրվա համար եւ հետո կունենաս երկար ժամանակ գլխացավանք այդ լուսատուները վերանորոգելու կամ փոխարինելու համար։ Ծրագրի շնորհիվ քաղաքը ոչ միայն էլեկտրաէներգիա է խնայում, այլև բարելավում է լուսավորությունը, իսկ ավելի վառ լուսավորությունը նաև ավելի անվտանգ է դարձնում գիշերային երթևեկությունը։ Լուսավորությունը ավելի լավ է։ Այն իմաստով, որ գիշերը հնարավոր է ավելի լավ տեղաշարժվել։ Ոչ միայն Դավթաշենում, ես կցանկանայի երևի բոլոր ամբողջ Երևանում, բոլոր թաղամասերում այդպես լինել։ Առաջներդ տեսանելիությունն է լավ, հետիոտնին տենալու համար։ Նուբարաշեն համայնքում ոչ միայն կոնկրետ այս կենտրոնական փողոցում, այլ մնացած բոլոր փողոցներում եւս LED լուսավորությունները քաշված են, անցորդների համար շատ հաճելի է, նաև վարորդների համար։ Վերականգնվող ֆոնդի խնայված միջոցներով ընթացիկ տարում LED լուսատուներով կփոխարինվի նաև Լենինգրադյան, Շիրազի, Հասրաթյան, Հակոբ Հակոբյան փողոցների, Գայի Պողոտայի, Կիևյան կամրջի սկզբնամասից մինչև Բարեկամություն մետրոյի շրջակայքի, ինչպես նաև մի շարք այլ փողոցների արտաքին լուսավորությունը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հիմնական նպատակն էր այդ կայուն մեխանիզմները ստեղծել եւ ցույց տալ բոլոր օգուտները նոր տեխնոլոգիայի կիրառման համար, որով քաղաքապետարանը կարող էր եւ որակը լավացնել փողոցային լուսավորության, դա անվտանգություն է, երթևեկության եւ հետիոտների, դա սոցիալական ակտիվության համար պայմաններ են, դա քաղաքի գրավչությունը։ Հետիոտնի ու վարորդների անվտանգ երթևեկն ապահովելու համար քաղաքապետարանը նաև շուրջ 100 հետիոտնային անցումների լուսավորման նախագիծ է պատրաստել։ Ծրագրում ընդգրկվել են հիմնականում այն հատվածները, որտեղ վերջին տարիներին հաճախակի վրա երթեր են գրանցվել։ Մինչև այս տարվա վերջ մենք անցումներում կունենանք հատուկ տիպի լուսատուներ, որոնք կվարվեն ավելի երկար եւ դա կլինի մեր այն քաղաքականության շարունակությունը, որ մենք ցանկություն ունենք, որ Երևան քաղաքը լինի անվտանգ քաղաքացիների համար
դա կլինի մեր լուսավորների տեղադրման որպես շարունակություն։ Նախատեսվում է, որ անցումների լուսավորությունը կլինի մոտավորապես 3 անգամ ավելի ուժեղ, քան միջին փողոցի լուսավորությունը, եւ նաեւ անցումների վրա կա պահանջ, որ ոչ միայն գետնի վրա լուսավորությունը ապահովի, այլ նաեւ մի գոտիով, ասենք մի մետր գետնից բարձր, այդտեղել մոտավորապես 2 անգամ ավելի բարձր լուսավորություն։ Համակարգում առանցքային փոփոխությունները շարունակական են։ Եվրոպական միության, ինչպես նաև ՎԶԵԲ-ի հետ համատեղ իրականացվող ծրագրի շրջանակում էլ Երևանի 28 փողոցներում հեռակառավարվող լուսավորության համակարգ եւ էներգոարդյունավետ լուսատուներ կտեղադրվեն։ Ծրագրի շրջանակում կլուծվի նաև վերգետնյա մալուխային ցանցի հարցը։ Մութն ընկնելուն պես այսօր մայրաքաղաքը լուսավորում է շուրջ 65,000 լապտեր եւ գեղարվեստական լուսավորության ավելի քան 5,000 լուսակետ։ Երևանը գեղեցիկ է օրվա բոլոր ժամերին, բայց ինչպես հայտնի քաղաքային երգում է ասվում, Երևանը հմայիչ է հատկապես գիշերային ժամերին։ Հարգելի համաքաղաքացիներ, ինչպես գիտեք, կա կառավարության որոշում, որով այս տարի գծից պետք է հանվեն թվով 450 միկրոավտոբուսներ, ինչը շուրջ կեսն է տրանսպորտային ցանցի ընդհանուր, եւ սա իսկապես խնդիր է։ Եվ ինչպես քաղաքապետը խոստացել էր իր ընտրվելուց անմիջապես հետո, ինչպես նաեւ ընտրվելուց առաջ, որ առնվազն 2 տարվա ընթացքում Երևանն ունենալու է նոր տրանսպորտային համակարգ եւ նոր տրանսպորտային ցանց, մենք այժմ ականատես ենք լինում, որ նույնիսկ այդ գործընթացը ցրցամ չի տրվել։ Սա խնդիր է եւ ես կոչ եմ անում թե Պարետին, թե քաղաքապետին, որպիսի միջնորդությամբ հանդես գա, որ բացվի քաղաքային տրանսպորտը, որովհետեւ եթե գործունեություն են ծավալելու մի շարք հասարակական կենտրոններ, ինչու տրանսպորտը չի աշխատելու։ Կարող են նույնիսկ համապատասխան միջոցառումներ ձեռնարկել եւ օրենքներ եւ տուգանքներ սահմանել կապված տրանսպորտից օգտվողների հետ, օրինակ առանց դիմակի արկայության կամ առանց ձեռնոցի տրանսպորտ որևէ մեկը չնստի, բայց ինչ վերաբերվում է տրանսպորտի չաշխատելուն այս շրջան, սա իրապես մեծ վնաս է հասցնում յուրաքանչյուր քաղաքացու, ով օգտվում է ամենօրյա ռեժիմով տրանսպորտից։ Ուզում եմ մեր համաքաղաքացիներին տեղեկացնել, որ հունվարի 1-ից արդեն ուժի մեջ է մտնելու, որ Երևան քաղաքի հողերը թանկանալու են։ Այս ամեն ինչը փոխկապակցված իր հետևից բերելու է թե գույք հարկի թանկացման, թե հողի հարկի թանկացման։ Նաև ես այսօր տեղեկացա, որ քաղաքը հունվարի 1-ից բաժանվելու է 12 գոտիավորման, որի արդյունքում այսօրվա օրինակի համար 7-րդ գոտու հողատարածքը շինությունը արդեն հայտնվելու է 5-րդ գոտում, հետևաբար շատ ահռելի մեծ թանկացումներ են լինելու, որը որ ներկա պահին այս ներկա տնտեսական վիճակով աբսուրդ է ուղղակի հարկատեսակը թանկացնելը։ Կարևոր բան եմ նաև համարում այն, որ վերջին հավաքանու նիստին քաղաքապետը ի պատասխան իմ հարցադրմանը պատասխանեց, որ արդեն պատրաստվում է ինքնական շինությունների օրինականացման գործընթացը սկսել, սակայն մի քանի փուլեր են ավելացնելու դրան, բացի այն հոդվածները օրենքով նախատեսված, նաև քաղաքաշինական այլ փուլեր են ավելացնելու այդ ամեն ինչին, որպեսզի ավելի ճիշտ շինություններ ստանան, քաղաքը չտուժի այդ ամենի արդյունքում։ Ես այս ամեն ինչից հետո ես մտածում եմ, որ միտումնավոր ձգձգեցին այս 2 տարին չէին օրինականացում, որպեսզի հունվարի 1-ից այս թանկացումներ ունենանք եւ արդեն թանկ գներով սեփականաշնորհով են այդ տարածքները։ Նաեւ կուզեմ կարևոր բան նշել, որ մենք միևնույն ժամանակ թանկացնելով հողի գինը ավելի շատ մեծ վնաս ենք հասցնելու տնտեսությանը ինչ առումով, որովհետև այսօր Երևանի քաղաքապետանի իրավասության ներքո չկան այնքան տարածքներ, որպեսզի վաճառվեն, իսկ մասնավորի ձեռքում շատ ահռելի մեծ տարածքներ կան, քաղաքապետանի հողատարածքները թանկացնելով մենք ավտոմատ երկրորդական շուկայի հողատարածքները թանկացնում ենք։ Ողջույն հարգելի երևանցիներ, այսօր ուզում եմ կիսվել ձեզ հետ Երևանի աղբանության եւ սանմաքրման հիմնարկի կատարած աշխատանքների մասին։ Ուրեմն մեր համայնքային հիմնարկը աղբի, շինաղբի եւ կենցաղային աղբի մաքրման աշխատանքներ է իրականացրել Կորեայի ձոր կոչվող տարածքում, ինչպես նաեւ Եռաբլրի շրջակայքում։
Ուզում եմ ցավով արձանագրել այն փաստը, որ նշված կանաչ տարածքները ամբողջությամբ պատված են շինաղբով։ Մեր համակարգացիները, ինչպես նաև իրավաբանական անձինք հիմնարկները տարիներ շարունակ ոչ սահմանված վայրում շինարարական եւ կենցաղային աղբ են թափում, վնասելով մեր քաղաքի էկոհամակարգին։ Հիմա կատարված աշխատանքներից հետո ուզում եմ կոչ անել մեր համակարգացիներին, ինչպես նաև իրավաբանական անձանց, այլևս շինարարական աղբը, կենցաղային աղբը չթափել չսահմանված տարածքներում։ Հիշեցնում եմ նաև, որ վարչական իրավախախտումների մասին օրենքի 43.1 հոդվածի համաձայն ֆիզիկական անձանց մոտ աղբը ոչ սահմանված վայրում թափելու դեպքում առաջանում է տուգանք սահմանված նվազագույն աշխատավարձի 20-պատիկից 30-պատիկի չափով, ինչպես նաև իրավաբանական անձանց մոտ 30-պատիկից 40-պատիկի չափով։ Կատարված աշխատանքներից հետո հիմա անցնելու ենք աշխատանքների երկրորդ փուլին, որպեսզի պահպանենք մաքրված տարածքները։ Ցանկալի է այդտեղ հիմնել կանաչապատ տարածքներ, ծառեր տնկվեն կամ հատուկ արգելապատնեշներ տեղադրվեն, որպեսզի տարածքները կրկնակի չախտոտվեն։